Բարի լույս, սիրելի հայրենակիցներ, լավ լուրեր ունենք, ժողովուրդը կրկին հաղթեց, ինչպես հաղթել էր 18 թվականին, 21 թվականին և վստահաբար հաղթելու է նաև 26 թվականին։ Եվ հերթական անգամ պայթեց հերթական փուչիկը, որի մեջ ապրում էին մեր ընդդիմադիր գործընկերները։ Այդ մթնոլորտը, որ ստեղծում են իրենց սոցիալական ցանցերում, հետո սկսում են հավատալ այդ իրենց ստեղծած մթնոլորտին և մերժում իրականությունը, որը կա Հայաստանի Հանրապետությունում։ Իսկ իրականությունն այն է, որ հաստատվել է խաղաղություն և Հայաստանի Հանրապետությունը այդ խաղաղությունը փայփայելով զարգանալու է, և մենք էլ լինելու ենք այդ ամենը առաջնորդողը, և ինչը ցույց ենք տվել թե մեր աշխատանքով ամենօրյա, և թե մեր տեսլականով Հայաստանը ավելի բարեկեցիկ դարձնելու համար։ Եվս մեկ անգամ շնորհավոր, սիրելի վաղարշապատցիներ, շնորհավորում եմ մեր գործընկեր Արգիշտի Մեխակյանին տարած հաղթանակի առթիվ, մեր թիմին Վաղարշապատի և ընդհանրապես Արմավիրի, և բոլորիդ լավ աշխատանքային օր և լավ աշխատանքային շաբաթ եմ մաղթում։ Լավ եղեք։